Հայաստանի արտգործնախարարության խոսնական Իբադալյանը հաստատել է, որ վաղը սահմանին տեղի է ունենալու Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների կարգավորման գործընթացում երկու երկրների հատուկ ներկայացուցիչներ Ռուբեն Ռուբինյանի եւ Սերդար Քլեչի հանդիպումը։ Հուլիսի 30-ին Հայաստան-Թուրքիա սահմանին տեղի կունենա հատուկ ներկայացուցիչների 5-րդ հանդիպումը, գրել է Իբադալյանը։ Ավելի վաղ հանդիպման մասին հայտնել էր թուրք լրագրող Սենա Ալքանը։ Ըստ նրա, երկու տարվա ընթացքում առաջին հանդիպումը առավոտյան կմեկնարկի հայկական կողմում, իսկ կեսօրից հետո տեղի կունենա թուրքական կողմում։ Մեկնարկել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի աշխատանքային այցը Կիպրոս, սպասվում է նրա հանդիպումը Կիպրոսի արտգործնախարար Կոնստանտինոս Կոմբոսի հետ, որից հետո նախարարները հանդես կգան մամուլի համար հայտարարություններով։ Կիպրոսի արտգործնախարարի հրավերով Արարատ Միրզոյանը կմասնակցի եւ ելույթով հանդես կգա Կիպրոսի դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների տարեկան համաժողովին։ Վերին լարցի անցակետում Հայաստանից Ռուսաստան ուղությամբ կուտակումներ չկան, իսկ հակառակ ուղությամբ 550 բեռնատար սպասում է իր հերթին։ Factor TV-ին այս մասին հայտնել է Ռուսաստանում Հայաստանի դեսպանության մաքսային գծորդ Վահան Հակոբյանը։ Անդրադառնալով հյուսիսային Օսիայի ճանապարհային երթևեկության գազմակերպման կենտրոնի տարածած տեղեկությանը, թե վերին լարցի անցակետի մոտ ավելի քան 2700 բեռնատար է կուտակվել, Վահան Հակոբյանը պարզաբանել է, որ դա Վրաստան մուտքի համար օնլայն գրանցված բեռնատարների թիվն է։ Շատ բեռնատարներ կարող են հերթագրվել, բայց ավելի ուշ ճանապարհ դուրս գալ, ինչը նշանակում է, որ թիվը ճշտ գրիտ չէ եւ չի արտացոլում այսօրվա պատկերը, նշել է Պաշտոնյան։ Հուլիսի 26-ին վերին լարսի անցակետով երթևեկությունը մի քանի ժամով դադարեցվել էր սելավահոսքերի պատճառով։ Հանրային ռադիոյի տնօրենը ներդրվել Արմեն Քոլոյանը նման որոշում է կայացրել հանրային հեռարձակողի խորհուրդը։ Նշենք, որ Արմեն Քոլոյանն Ազատություն ռադիոկայանի երկարամյա աշխատակից է, նա ստացել է 5 ձայն, նախկին տնօրեն Կարեգին Խումարյանը 0 ձայն է ստացել։ Խումարյանն օրերս Facebook-յան գրառմամբ կասկած էր հայտնել, որ Արմեն Քոլոյանի ընտրությունը կանխորոշված է։ Հիշեցնենք, հանրային ռադիոյի նախկին գործադիր տնօրեն Կարեգին Խումարյանն ամիսներ առաջ հայտարարություններ տարածել կապված լրատվամիջոցին Նիկոլ Փաշինյանի տված հարցազրույցի հետ, այն անվանելով վատ ժուռնալիստիկա։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կրկին մերժել է Ռուսաստանի հետ պատերազմում հրադադարի պահանջները, քանի դեռ ռուսական ուժերը չեն լքել Ուկրաինայի օկուպացված տարածքները։ Ճապոնական NHK-ի հեռուստալեկին տված հարցազրույցում նա հաստատել է Կիևի դիրքորոշումը ռազմական գործողությունների դադարեցման պայմանների վերաբերյալ։ Զելենսկին միաժամանակ նշել է պատերազմի արդար ավարտի 3 գործոն՝ համբերություն, աջակցություն միջազգային հանրության կողմից և դիվանագիտական ճնշում Մոսկվայի վրա։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոն իր հերթին իտալական Corriere della Sera թերթին տված հարցազրույցում խոստովանել է տարածքային փոխզիջումների հնարավորությունը, սակայն Ուկրաինայի իշխանությունները չեն մեկնաբանել այս հայտարարությունը։ Ուֆայում Նավալնիի շտաբի նախկին ղեկավար ծայրահեղականության գործով 5 տարվա ազատազրկման դատապարտված Լիլիա Չանիշևային պերմի գաղութից տարել են անհայտ ուղությամբ։ Այս մասին հայտնել է նրա ամուսինը։ Ալմազ Գաթինը ասել է, որ 3 իր գնոջ համար փաթեթ է տարել գաղութ, որտեղ իրեն տեղեկացրել են, որ հուլիսի 6-ից Չանիշևան այնտեղ չէ։ Լիլիա Չանիշևան կալանավորվել է 2021 թվականի նոյեմբերին, երբ ըստ ամուսնու արդեն Նավալն ու կառույցում չէր աշխատում։ 2023-ի հունիսին նա դատապարտվել է 7.5 տարվա ազատազրկման ծայրահեղական համայնք ստեղծելու մեղադրանքով։ Այս տարվա ապրիլին ակտիվիստի պատիժը խստացվել է Ուֆայի բնակիչներին փողոցային ցույցերի հրահրելու մեղադրանքով։ Չանիշևան իր դեմ գործերը քաղաքական հետապնդում է որակել։ Իսրայելի հետ լարվածության աճի պատճառով Բեյրութի օդանավակայանում չվերթները չեղարկվել կամ հետաձգվել են, Լիբանանյան Middle East Airlines ավիաընկերությունը հայտարարել է, որ չվացուցակի փոփոխությունները պայմանավորված են ապահովագրական ռիսկերով։ Lufthansa ավիաընկերությունն էլ հայտարարել է, որ դադարեցրել է Բեյրութ և հակառակ ուղղությամբ 5 չվերթների իրականացումը մինչև հուլիսի 30-ը ներառյալ նախազգուշական նպատակներով։ Հուլիսի 27-ին հայտնի դարձավ, որ Իսրայելի կողմից վերահսկվող Գոլանի բարձունքները հրթիռակոծվել են Լիբանանի կողմից։ Իսրայելական կողմը մեղադրել է Լիբանանյան Hezbollah շարժմանը, սակայն հերքել է իր մասնակցությունը միջադեպին։